Yavur can bağırıyor. Can doğum al bağırın. Uramın en vizyon var. Bolur taratsın mı ki thay takan var. Xosum av var. İle kereke ki korelen. Kinnu kennel var. Sana da tanımet falan et. Ereke ki tege yaz gitem. Meyat Elvin nadirelen de şat martkan de nok. Ov naima meyat şut kapnı vekime. Yavur can. Ov et tagu tege gitti. Գիտի որտեղ այդ տղեն, որ իր երեխը քինա մանգալի, մի հատ իրանից կամ կոնտակտ գրեք, կամ էլ ինձ մի խոսքով կապեք ինձ իրանց հետ։ Կապեք ինձ իրանց հետ, երեխեքի տեղը ասենք, թող հանգիստ լինի, երեխեքը ապահովեն, շատ ապահովեն, ու շուտվանից մենք այդ երեխեքին գիտեինք, թե պապան լա մահացել, բայց փաստորեն պապան կենթանի է։ Այդ երեխեքի տատին, պապին կան, ամեն ինչ նորմալ է, այնտեղ հիմա թղթաբանություններով են զբաղվում Ուկրաինայում, մի խոսքով ամեն ինչ հանգիստ է, երեխեքը ապահով տեղ են։ Մենք մա պապային կապենք երեխեքի հետ։ Ով ինչ տեղեկություն ունի շուտ մի հատ գրեք էլ ինձ։